Բարև ձեզ։ Այսօր կխոսեմ դիսլեքսիայի և դիսգրաֆիայի մասին։ Եթե ձեր երեխան 3-ից 4 տարի է հաճախում է դպրոց, սակայն դեռևս դժվարանում է գրել և կարդալ, ապա հնարավոր է, որ նրա մոտ դիսլեքսիա, դիսգրաֆիա է։ Հաճախ բառի մեջ հնչյունների և վանկերի հաջորդականությունն է շփոթում։ Տառերն ու թվերը կարող է գրել հայելաձև կամ ոչ ամբողջությամբ, այսինքն բաց թողնել տառի որևէ մասնիկը։ Դիսգրաֆիայի ժամանակ հնչյունների և վանկերի բաց թողումները երեխան հաճախ թույլ է տալիս թելադրություն գրելիս։ Ուսուցիչը դա կարող է որակել որպես անուշադրության սխալ, այն դեպքում, երբ երեխան կարող է շատ ճիշտ գրել ուղղագրական բառերը։ Այսպիսի երեխաները սովորաբար կարող են ցուցաբերել ցածր առաջադիմություն, չնայած այն բանին, որ կարող են ունենալ իրենց տարիքին համապատասխան ինտելեկտ, վառ երևակայություն, ստեղծագործական միտք։ Դիսլեքսիայով և դիսգրաֆիայով երեխաները ամաչկոտ են, քչախոս, անհամարձակ, սովորաբար նստում են դասարանի վերջին նստարանին։ Ծնողների անընդհատ հորդորները միևնույն տեքստը մի քանի անգամ արտագրելու կամ կարդալու չեն տալիս լիարժեք արդյունք, այլ ընդհակառակը կարող են խորացնել երեխայի խնդիրը։ Դիսլեքսիայով և դիսգրաֆիայով երեխաների խնդիրը հաղթահարելու համար հարկավոր է իրականացնել հատուկ մշակված լոգոպեդական աշխատանք։